Շարունակում ենք եթերը։ Հայաստանի կառավարությունն առաջարկում է Արցախից բռնի տեղահանված անձանց խնդիրների երկարաժամկետ լուծման, մասնավորապես բնակարանային ապահովման համար շնչին հատկացնել 3 միլիոն դրամի սերտիֆիկատ անչափահասներին անհատույց չափահասներին գումարի վերադարձի պայմանով։ Ընդ որում բնակարանների գնման վկայականները տրվելու են 5 տարվա ընթացքում։ Կառավարության ռեեստրում Արցախից բռնի տեղահանված 115,000 մարդ է գրանցված։ Փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը հանրային հեռուստաընկերության եթերում օրերս ներկայացրել կառավարության ծրագիրը։ Բնականաբար մենք մտածում ենք, որ ովքեր որ ցանկություն ունեն Հայաստանում բնակվելու, ապա պետք է ունենան, մենք պետք է անենք հնարավոր ամեն բան, որ դա տեղի ունենա։ Եվ մենք այստեղ չորոշիչ ընտրել ենք, այդ եթե իրենք կապում են իրենց անելիքը Հայաստանում, քաղաքացիության փաստը որոշելու հետ։ Իրենք այսօր գիտեք, որ ունեն ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ կամ հավասարացված են փախստականի, եւ մենք պատրաստ ենք սեփականության իրավով տուն ունենալու, ընդ որում կառավարության շատ զգալի ֆինանսական աջակցության խնդիր լուծելու համար, անցնենք ճանապարհ։ Ինչպես է դա բանաձևում։ Ասում ենք, որ եթե մարդը, եթե ընտանիքի անդամները որոշել են դառնալ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ապա դրանից հետո մենք իրենց կաջակցենք, որ յուրաքանչյուր ընտանիքի հաշվի, ընտանիքի անդամի յուրաքանչյուր անձի հաշվով, յուրաքանչյուր անդամի հաշվով որոշակի ֆիքսված դրամական մեծությամբ մի ֆինանսական միջոց հասանելի լինի տուն կամ բնակարան գնելու կամ կառուցելու համար, եւ 10 տարիներ այդ բնակարանում կամ բնակատեղում բնակվելուց հետո այդ տան նկատմամբ սեփականության իրավունքը կանցնի ընտանիքին։ Ընդ որում ես կարող եմ մանրամասների մասին խոսել իհարկե ավելի ուշ, բայց սա շատ կարևոր հանգամանք է, այսինքն մենք երկու փաստ ուզում ենք, որ պարզ լինի։ Եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացի են, եթե պատրաստ են 10 տարի բնակվել այդ բնակարանում, որ կառավարության ֆինանսական աջակցությամբ կտրվի իրենց, ապա մենք սեփականության իրավունքը իրենց փոխանցելու հնարավորություն կստեղծենք, որ դրանից հետո իրենք որոշեն, դա կվաճառեն, այն ժամանակ հավանական է հնարավորություն կունենան ընտրելու ավելի լավ բնակարան եւ այդ ֆինանսական միջոցները օգտագործեն այդ թվում իրենց հաջորդ ավելի լավ բնակարան ունենալու համար, ապա կարող են այդ ճանապարհը անցնել։ Սա հիմնականն է, որ մեր ծրագրի հիմքում է, իսկ ինչպես դա կամ կարող են կատարել կամ կառուցման եղանակով, մենք ունենք համանման ծրագիր, գիտեք, որ մասնավորապես մինչ այժմ մենք սահմանամերձ բնակավայրերում 16 միլիոն դրամի չափով աջակցում ենք այն ընտանիքներին, որոնք որոշել են իրենց տունը կառուցել, եւ այս ծրագիրը լավարկելով, ինչ է նշանակում լավարկել, նշանակում է, որ մենք բնակավայրերի ցանկը կընդլայնենք եւ մենք դրանց անվանում ենք նախընտրելի բնակավայրեր։ Շուտով այդ բնակավայրերի ցանկը դառնա հրապարակային սահմանամերձ բնակավայր։ Ոչ, չեն լինի բացառապես սահմանամերձ բնակավայր, կլինեն առավելապես գյուղական բնակավայրեր, կլինեն որոշակի բացառություններ, եւ այնտեղ կլինեն որոշակի նաեւ քաղաքային բնակավայրեր։ Եվ եթե այդ բնակավայրերում լինի տան կառուցումը կամ ձեռբերումը, ապա նախ առաջնահերթության տեսանկյունից իրենք կունենան ավելի մեծ հնարավորություն, հետո նաեւ ֆինանսական աջակցության չափը կլինի փոքրինչ ավել, քան ըստ փոխվարչապետի կարևոր նախապայմանը, որ բնակարանային ապահովման աջակցությունից կարող են օգտվել այն անձինք, ովքեր կդառնան Հայաստանի քաղաքացի, իսկ 10 տարի տվյալ տանը կամ բնակարանում ապրելու եւ որոշակի ֆինանսական պարտավորություններ կատարելու դեպքում այդ գույքը կանցնի վերջինների սեփականությանը։ Առաջին փուլում աջակցություն կստանան 3 եւ ավելի անչափահաս երեխաներով ընտանիքները, որոնց թիվը մոտավորապես 4100 է։ Հաջորդ փուլերում աջակցությունը կստանան 2 եւ 1 անչափահաս երեխաներով ընտանիքները, այնուհետեւ այլ խմբերի ներկայացումը ցուցիչներ։ Կառավարությունը կօգնի նաև նրանց, ովքեր սպասում են իրենց հերթին այդ ժամանակահատվածում իրենց սկեցության ու վարձակալության մի մասը շարունակելով հատուցել։ Նման աջակցություն նախատեսվում է տրամադրել 25,000 գերազանցող ընտանիքների, որոնցից յուրաքանչյուրի մասով միջին աջակցության չափը կարող է կազմել 15, երբեմն 18 միլիոն դրամ։ Կառավարությունից պնդում են, թե այս ծրագիրը թույլ կտա բոլորին բնակարանով ապահովել 5 տարվա ընթացքում։ Արցախի ներկայացուցիչներից հնչող տեսակետները գործադիրի այս ծրագրի նկատմամբ քննադատական են։ Արցախի տարածքային զարգացման եւ ենթակառուցվածքների նախկին նախարար Հայկ Խանոմյանի կարծիքով, եթե լուծումը սերտիֆիկատն էր, հարց է, ինչու էին 6 ամիս մտածում, հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին որոշում ընդունեին, գնային առաջ, մանավանդ որ նման փորձ ունեն։ Ըստ Խանոմյանի, նայելով Հայաստանի ժողովրդագրական խնդիրների լուծման տեսանկյունից, արցախցիների մեծ մասի բնակարանային խնդրի լուծումը պետք է տրվեր Հայաստանի թերբնակեցված մարզերում նոր բնակ ֆոնդի կառուցման եւ ընտանեկան տնտեսությունների ստեղծման ճանապարով,
զարգացման նոր խթան հաղորդելով այդ մարզերին եւ վստահություն ներշնչելով տեղում բնակվողներին։ Սակայն կառավարության փոխտամ պրծնեմ քաղաքականությունը բերելու է հակառակ արդյունքների։ Խնդիր ունեցող մարզերից դեպի Երևան ու Երևանամերձ մարզեր արտագաղթ է սկսվելու։ Խանոմյանը նշում է, թե առանց լուրջ բնակարանաշինության անիմաստ ցանկանալու է մարզերում գտնվող երկրորդային շուկայի տները։ Ինչպես Արցախի վերաբնակիչների սերտիֆիկատների պարագայում գյուղական տները 3-ից 4 միլիոնից արհեստականորեն բարձրացան 10 միլիոնի, հիմա էլ ցանկացման նոր ալիք է սկսելու։ Սա նաև հնարավորություն է տալու հայաստանյան մարզերի ընտանիքներին հնարավորինս արագ բարձր գնով վաճառել իրենց տները, տեղափոխվել Երևան կամ արտագաղթել Հայաստանից։ Մեծ հաշվով լավագույն դեպքում մենք ունենալու ենք տեղաբնիկ բնակչության փոխարինում բռնի տեղահանվածներով, փոխանակ այդ մարզերում բնակչության թիվն ավելացնենք, ասում ենա։ Փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի հրապարակած առաջարկին այսօր անդրադարձել է նաև Արցախի ազգային ժողովը, ազատ հայրենիք, միասնական հայրենիք, արդարություն, հոյդա եւ Արցախի ժողովրդավարական կուսակցություն խմբակցությունները համատեղ հայտարարություն են տարածել, պնդել հայաստանի կառավարության կողմից նախատեսվող ծրագրերը համարժեք չեն տիրող իրավիճակին։ Արցախի խորհրդարանից շեշտում են, թե մինչ այժմ իրականացված որևէ ծրագիր չի քննարկվել Արցախի ժողովրդի կողմից լեգիտիմ մանդատ ունեցող որևէ կառույցի, այդ թվում ժողովրդի ուղղակի քվեով ընտրված ազգային ժողովի հետ։ Իսկ զանազան միջոցներով ներկայացված առաջարկները անտեսվել են։ Արցախի խորհրդարանականները անընդունելի են համարում Արցախից տեղահանված ժողովրդի համար բնակարաններ ձեռք բերելու կապակցությամբ դեռևս քննարկվող ծրագիրը, որը հարցի քաղաքական ու սոցիալական համակողմանի քննարկման արդյունքում ակնհայտորեն չի բավարարելու բռնի տեղահանված հայրենակիցների նվազագույն սպասելիքներն ու ակնկալիքները։ Նման որոշումների կայացումը հանգեցնելու է հայրենակիցների հիասթափությանն ու դժգոհությունը, որի արդյունքում կխթանվի արտագաղթը եւ բողոքների ալիքը, կխաթարվի մեզ համար օրախնդիր հավաքական վերադարձի ակնկալիքը։ Արցախի խորհրդանը կոչ է անում զերծ մնալ չկշրադատված ոչ համարժեք քայլերից, վերահաստատում փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող խնդրահարույց հարցերի շուրջ կառուցողական քննարկումներ իրականացնելու պատրաստակամությունը։ Այժմ մեր եթերում կարճատև դադար է, և այս թեմայի շուրջ զրուցելու եմ հենց Արցախի ազգային ժողովի ներկայացուցիչներից մեկի հետ։